аукционный дом. До сегодняшнего дня такого в Армении не было. И вот это может занять очень большое место и для творческих работников, и вообще для всех это очень интересно. Մենք ունենք իրոք բարձր մշակույթ, մենք ունենք մշակույթ, որը միշտ հետարքրել է տարբեր երկրներում։ Այո, ես հաճախակի ճանապարհորդում եմ տարբեր տեղերում և տեսնում եմ ինչ կա այնտեղ և ինչ ունենք մենք։ Մեր մշակույթը չի զիջում, բնականաբար չի զիջում։ Ցանկությունը շատ մեծ է, որ Հայաստանում հնարավոր լինի կարիերա կառուցել, բայց որը չլինի միայն Հայաստանի սահմաններում։ Ցանկացրտի այսօր այդ խնդիրը կա հայկական իրականության մեջ, որ այստեղից ունեք ուշադրություն դարձրել եք բոլոր հայտնի հայերը, ասեմ, ումով հպարտանում ամբողջ ազգը, բոլորը դրսից են, այսինքն իրենց կամ ամենակարևոր էտապը կամ զարգացման կայացման փուլը դրսում է։ Ու ցավոք սրտի մենք դրսում կայացածների շնորհիվ ուղղակի հպարտանում ենք, որ իրենք հայ են եւ այլն եւ այլն, բայց բնականաբար իմ երազանքներից մեկն էլ հենց նա է, որ ոչ թե գնանք այնտեղ կայանանք ու հետո սկսենք հայա կամ արիտուն եւ այլն սենց բաներ, այլ ստեղ հնարավոր լինի ստեղից ողջ աշխարհին հայտնի դարձնել։ Վերջերս նաև Պարսկաստանից եկան նկարիչներ, որոնք ուղղակի հիացած են մեր արվեստով, մեր մշակույթով և տարօրինակ էին համարում, որ ունենք ընդամենը երևի 3 կամ 2 երևացող ցուցասրահներ, որոնք կոմերցիոն ցուցասրահի մասն է խոսքը, որոնք կարողանում են արվեստով զբաղվել։ Այն դեպքում, երբ որ օրինակի համար Պարսկաստանում, Թերանում կամ մյուս քաղաքներում երևի 20-ից 30 գուցե ավել գալերիան և բոլորը աշխատում են, ինչ է տեղի ունենում, այդ ոնց է լինում, որ այնտեղ ավելի շատ է շարժը կամ աշխուժությունը կամ ցուցադրությունը, քան մեր մոտ։ Հենց Բինգյոլսից եղավ առաջարկ համագործակցելու, նախ իհարկե հանդիպում և այդ զրույցները բնականաբար եղան, ու ես համաձայնվեցի սիրով, որովհետև հույսերս մեծ են կապված Բինգյոլսի հետ, որտեղ ինքը հետաքրքիր գաղափար է, առաջին հայկական աճուրդային տունը, ու հենց նոր ինչ որ խոսում էինք, էդ էլ է, հենց դրա ոնց որ քայլերից մեկը լինի, ես կարծում եմ, բնականաբար ես էլ պետք է ճիշտ զարգացում լինի, ճիշտ է, բայց ես վստահ եմ առավելքան, որ այս ամեն ինչով զբաղվողները իրանք իրենց գործի մասնագետն են, ու հուսով եմ, որ ճիշտ է նոր է այս ամեն ինչ եւ այլն, բայց բավականին լավ ճանապարհ պիտի անցնի, ու նաև Հայաստանում հենց այդ փոփոխություններին ինչու՞ չէ նաև սկիզբ դնի։ Ես մեծ հուսով եմ ու դրա համար սիրով համաձայնվեցի համագործակցել։ Որպես արվեստ, որպես կյանքի զբաղմունք, որ դու չպետք է ինչ-որ մի տեղ աշխատես, որ համեր կողքից լուսանկարես, այ դու պետք է զուտ լուսանկարիչ լինելով, որպես արվեստ դրանով զբաղվելով դու կարողանաս տեղ հասնես։ Այս է շատ մեծ արժեք կունենալ Հայաստանում։ Նպատակը նաև դա է և կարծում եմ դա միանշանակ ողջունելն է, արվեստագետը նստի աշխատի, գործեր ստեղծի, ստեղծի այն ինչ որ ինքը ուզում է, եւ այդ գործերը վերջնականորեն կտեղ տեղ գտնեն։ Պաճորդի տունը, որը նախաձեռնում ենք եւ ուզում ենք անենք, դա շատ կարեւոր է, չի եղել այո մեր մոտ այդպիսի բան։ Մենք անհատներով ենք փորձում ինչ-որ բան անել, մարդը իր համար։ Ես հաճախ հիշում եմ Սարյանի արձանի մոտ նկարիչները, որ հավաքվել են, սխալ են ասում, որ ընդեղ է շատ տաղանդավոր տաներ կան։ Գնում եմ, ես հաճախ նայում եմ նրանց պորտետների, էտյուդների, կոմպոզիցիաների մեջ հրաշալի գունային բաներ կան։ Հիմա նրանք սպասում են ինչին հաճախորդի և շատ չնչին գումարներով, դա շուկա չի, այս շուկան Ֆրանսիայում էր, Մոնմարտրում, որ գալիս էին, գնահատում էին, որ Մոնմարտրը միջակ կարողության նկարիչը չէր կարող գալ նստել ընդեղ և փող աշխատեր,
ընդեղ բարձրակարգ նկարիչներն էին, չէ՞։ Համարյա իմպրեսիոնիստներից հիմնական մասը ընդեղ ա եղել, Մանե, Մոնե, Գոգեն, Դեգա, ընդեղից են ծնուն դարել, Վան Գոգ։ Կանիշնը, սամա իդեյը ոչին ինտերեսն է, սազդած արտմարկետ Վարմենի, до сегодняшнего дня я не припоминаю, чтобы такое существовало. Вообще, армянские художники как раз сегодня страдают именно этим, что у нас это очень мало придают этому значения. А вопрос, конечно, очень серьезный. Вот я, например, в прошлом году был в Дубае на выставке. Я не участвовал, просто меня пригласили, и я в качестве, так сказать, зрителя. Я был поражен тем, что там художники выставлялись со всего мира. И самое интересное, для меня это было открытие, что там не художник сам выставляет, то есть он предлагает себя, а предлагает страна или республика, которая занимается этим. Это специально люди, которые профессионально этим заняты. Это галереи в данном случае, и они представляют художников на этой выставке. Այսը բինգյոլը ստեղծել է, նոր ստեղծել է բինգյոլ աճուրդային տունը, ու որոշել է զբաղվել հայկական նկարիչների վաճառման գործով և պոպուլիրիզացիայով ամբողջ աշխարհով. Նա շատ լավ պլաններ ունի, շատ լավ է հասկանում արվեստից, որովհետև շփվելուց հետո ես հասկացա, որ ինքը ունի նենց ստերժենք. Որոշել է վաճառել հայ երիտասարդ և ոչ իհարկե և հայտնի նկարիչների գործերը աշխարհով մեկ։ Ես մաղթում եմ, որ նրա գործը գնա առաջ ու հայ նկարիչներին ծանոթացնի ամբողջ աշխարհին։ Դա երկկողմանի շատ լավ է և հայ նկարիչների երիտասարդ, որ վաճառեն իրենց հիանալի գործերը, և ինչ ամբողջ աշխարհում կոլեկցիոներները ունենան հիանալի հետաքրքիր արտ գործեր։ Մենք լավ արվեստագետներ ունենք, այստեղ մի խնդիր ունենք, ուղղակի քիչ են հավատում տարբեր տիպի բաներին, այդ աուկցիոններին ասեմ, բաներին ասեմ։ Բինգյոլսի գաղափարը մի քիչ փոխում է այդ հավատքի պահը, ոնց որ հավատքից դուրս է գալիս և հասկանում եմ, որ ընդամենը պետք է ցուցադրել և վերջ։